quasiment tous les membres de ceux qui vous reçoivent. Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը այս պահին ավարտում է իր հանդիպումը Ֆրանսիայի սենատի նախագահի հետ եւ այժմ պետք է ուղևորվի արդեն Փարիզի քաղաքապետարան հանդիպելու քաղաքապետ Ան Իդալգոյի հետ, ինչից հետո կհաջորդի հանդիպումը հայ համայնքի ներկայացուցիչների հետ, դա կլինի վերջին կետը այստեղ Փարիզում եւ այնուհետեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմեկնի Բրյուսել վաղ հանդիպումներ ունենալու Բրյուսելի վարչապետի եւ եվրոպական խորհրդի նախագահի հետ։ Իսկ մինչ այդ այսօր Փաշինյանի գլխավոր հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ էր, այս աշխատանքային այցը տեղի ունենում հենց նրա հրավերով, մինչև աշխատանքային ճաշի անցնել, երկու երկրների ղեկավարները հայտարարություն արեցին ԶԼՄ-ների համար, լրատվամիջոցների համար։ Էմանուել Մակրոնը մասնավորապես նշեց, որ Հայաստանը այս պահին ճգնաժամային իրավիճակում է գտնվում, Հայաստանի համար դժվարին փուլում է կայանում Նիկոլ Փաշինյանի այցը, բայց նաև շեշտեց, որ Ֆրանսիան պատրաստ է աջակցել եւ առաջին հերթին ռազմագերիների եւ այլ ձերբակալվածների վերադարձի հարցում, ինչպես նաև շեշտեց, որ Ադրբեջանը պետք է հետ քաշվի մինչև մայիսի 11-ի այդ ելման դիրքերը եւ սահմանագծման գործընթացը պետք է տեղի ունենա բացառապես խաղաղ բանակցությունների միջոցով եւ Ֆրանսիայի նախագահը նշեց, որ սոլիդար է Հայաստանի հետ եւ որպես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ ամեն ինչ կանի խաղաղություն հաստատելու խաղաղության հասնելու համար։ Je suis heureux d'accueillir aujourd'hui à Paris le Premier ministre arménien par intérim monsieur Nikol Pashinyan. Շատ ուրախ եմ այսօր հյուրընկալել Փարիզում Հայաստանի վարչապետի պաշտոնակատար պարոն Նիկոլ Փաշինյանին։ Թանկագին Նիկոլ, մենք շատ ենք աշխատել միասին վերջին տարիներին ձեր հանձնառությունից ի վեր ի նպաստ ժողովրդավարության պայքարի կոռուպցիայի դեմ, եւ ես հիշում եմ հատկապես ֆրանկոֆոնիայի գագաթնա ժողովը, իմ այցելությունը Երևան եւ մեր այցելությունները եւ մեր քննարկումները։ Այս աշխատանքային այցելությունը շատ կարեւոր պահի է իրականացվում, Հայաստանը բախվել է անվտանգության ճգնաժամի հետ։ Cette visite de travail intervient à un moment important pour l'Arménie, qui est confrontée à une grave crise qui menace sa sécurité. Plus de 6 mois après la déclaration de cessez-le-feu du 9 novembre, Նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարությունից ի վեր մենք նկատում ենք, որ եթե նույնիսկ ընդհանուր առմամբ հրադադարը պահպանվում է, բայց անելիքները շատ են, Ֆրանսիան պատրաստ է օգնել այս հարցում։ Առաջին հերթին խոսքս վերաբերում է ռազմագերիների ազատ արձակմանը, ինչպես նաև մյուս բանտարկյալների, նաև մարդասիրական օգնության հարցը։ Տարածքների ականաձերծումը նաև շատ կարևոր հարց է ժառանգության պահպանությունը Լեռնային Ղարաբաղում եւ շրջակա տարածքներում, լինի թե քրիստոնեական եւ թե մահմեդական ժառանգություն, պետք է անպայման պահպանվի։ Որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի պարտքն է ամեն ինչ անել, որպեսզի կողմերը դեեսկալացիայի հասնեն եւ հաստատվի երկխոսություն։ Դրանից բացի ուզում եմ նաև խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջին միջադեպերի մասին։ Ինչպես արդեն ասել եմ պարոն Փաշինյանին եւ հրապարակայնորեն հենց մայիսի 13-ից սահմանազատումը պետք է իրականացվի բացառապես բանակցությունների միջոցով եւ ոչ մի դեպքում չպետք է դիմել ուժի։ Ադրբեջանական զորքերը պետք է դուրս քաշվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից եւ ես կոչ եմ անում կողմերին վերադառնալ մայիսի 11-ի դրությամբ եղած ելման դիրքեր։ Կփորձենք օգնել երկխոսության հաստատման հարցում։ Այս դժվար իրավիճակում, որում հայտնվել է Հայաստանը, Ֆրանսիան Հայաստանի կողքին է։ Այս նպատակով է, որ շատ մեծ հաճույքով ընդունում եմ այսօր վարչապետի պաշտոնակատարին։ Թանկագին Նիկոլ, մենք համերաշխենք Հայաստանի հետ եւ կմնանք։ Եվ դժվարին ժամանակներում Ֆրանսիան հաստատակամ է, որի վերջո խաղաղություն կհաստատվի տարածաշրջանում։ Nous sommes solidaires de l'Arménie et nous le resterons. Et en ces temps d'épreuve, la France est déterminée à ce que la paix revienne enfin dans la région. Je vous remercie et bienvenue encore. Նիկոլ Փաշինյանն իր հերթին շնորհակալություն հայտնեց Էմանուել Մակրոնին, Ֆրանսիային իր ջանքերի համար ու նաև կրկնեց առաջարկը Ֆրանսիայի նախագահին հրավիրելով Հայաստան, այդ այցը նշած վաղուց պետք է կայանար, բայց կորոնավիրուսի պատճառով այն չէր կայացել։ Ֆրանսիան Հայաստան ունեն առանձնահատուկ հարաբերություններ և շատ կարևոր է արձանագրել, որ այս ընթացքում հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը մշտապես զգացել է
Ֆրանսիայի աջակցությունը եւ նախագահ Մակրոնի անձնական աջակցությունը շատ կարեւոր հանգամանք եմ ուզում ընդգծել, որ նախագահ Մակրոնը մեր տարածաշրջանում ճգնաժամի մեկնարկի առաջին օրից խոսել է ճշմարտության լեզվով եւ այդ ձայնը լսելի եղել ամբողջ աշխարհում եւ սա շատ կարեւոր է մեզ համար։ Ուզում եմ ընդգծել, որ Ֆրանսիան այդ եւ նախագահ Մակրոնը այդ հանձնարարությունը շարունակում է եւ սա չափազանց կարեւոր է մեր տարածաշրջանի ճգնաժամային իրավիճակները հաղթահարելու առումով։ Ուզում եմ ընդգծել, որ կարեւորում ենք Ֆրանսիայի դերը որպես ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկիր եւ չափազանց կարեւոր է համանախագահության գործունեությունը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման եւ տարածաշրջանային ճգնաժամերի կարգավորման երկարատև խաղաղություն եւ կայունություն հաստատելու գործում։ Կրկին անգամ մեծ արգո պարոն նախագահ, սիրելի Էմանուել, շատ ուրախ եմ նաեւ անձնական առումով այսպիսի շփման հնարավորություն ունենալու համար եւ համոզված եմ, որ այսօրվա մեր քննարկումները կծառայեն իշխան մեր երկրների բարեկամության եւ մեր տարածաշրջանի անվտանգության եւ կայունության, եւ այդ գործում ձեր դերը իսկապես չափազանց կարեւոր է։ Մինչ Մակրոնի հետ հանդիպելը առավոտյան Նիկոլ Փաշինյանը նաեւ Ֆրանսիայի ազգային ժողովում էր հյուրընկալվել եւ հանդիպել էր ազգային ժողովի նախագահի հետ։ Այս պահին հանդիպումների ընթացքը սա է։